Եվ այդ զգոնության աստիճանն է, եթե հիշում եք մարտի 3-ին 2008 թվականի Մարտակերտի շրջանում հակառակորդի կողմից մեկ դիրգրավեց և պաշտպանության բանակի ստորաբաժանները կարողացան հակառակորդի մեծ վնաս հասցնելով շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել այդ դիրքը։ Իսկ ինչ վերաբերում է մնացած գործողություններին, ես պետք է նաև նշեմ հետևյալը, որ որպես գլխավոր շտաբի պետ, այն ժամանակ ես ենթարկվել եմ պաշտպանության նախարարին։ Այսինքն 2008 թվականի նոյեմբերի 27-ից է նոր ընդունված պաշտպանության մասին օրենքից հետո տարանջատվել պաշտպանության նախարարը և գլխավոր շտաբի ֆունկցիոնալ պարտականությունները, որպես ասենք կառավարման համապատասխան օղակներ։